իմ հյուրն է ժառանգություն կուսակցության ներկայացուցիչ Արմեն Մարտիրոսյանը։ Պարոն Մարտիրոսյան, շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Ինչով եք բացատրում վերջին օրերին հայ-ադրբեջանական սահմանին տիրող այս լարված իրավիճակը։ Ես կարծում եմ, որ այս ամենի մեղավորը մեր իշխանություններն են, որ հնարավորություն են ձեռել Ադրբեջանի շանտաժի լեզվով խոսել, որովհետև մինչև այժմ մենք տեսնում ենք, որ ամենայն դեպս Հայաստանի սահմանին շատ հանգիստ էր, երբեմն ուղարկի Լեռնային Ղարաբաղում էին առանձին գրակոչներ լինում, բայց այն, որ այս վերջի ժամանակահատվածում է լինում, ուղարկի անթույլատրելի է, նկատի ունեմ նաև Նախիջևանի կողմից, որը միշտ խաղաղ, այսպես ասեմ, համեմատաբար շրջանի համարվել, այդտեղից են արդեն կրակոստներին։ Ասում են իշխանություններ են մեղավորը հստակ նրանով, որ իրենք Հայաստանի արտաքին քաղաքականությունը սարքելով ճոճանակի ինչ-որ էֆեկտով գործողություն եկել են այսօր նա, որ որևէ լծակ չունեն, որպեսզի գործընթացի վրա ազդեն Ղարաբաղյան խնդիրը, այսինքն միջազգային իրավունքի սուբյեկտի ցստեյության մենք վերածվել ենք օբյեկտի, եւ այդ վասալային կախվածությունը Ռուսաստանից նաեւ վերում է նրան, որ Ադրբեջանը արդեն միջազգային հանրության վրա փորձում է ճնշումներ բանեցնել, սրանք ճնշումները բանեցնելու գործիքներ են, սրանք հասարակությանը վախեցնելու։ Էլ ի՞նչ անեն Հայաստանի իշխանությունները, ասեցին, որ անդամակցում ենք Մաքսային միության առանց իմանալու, թե այդ կառույցը իրենց ինչ է ներկայացնում։ Այ հենց Հայաստանի իշխանությունները առանց իմանալու ուր են գնում, ինչ են ուզում անեն, այդպիսի քայլեր են անում։ Եվ անդրադառնում է, որ Ռուսաստանը մեր ռազմական գործընկերն է, դաշնակիցն է, տվյալ դեպքում ապահով պետք է չլինեին, ավելի հանգիստ պետք է։ Խնդիրը մենակ Ռուսաստանը չի, խնդիրը Հայաստանի իշխանությունների մեջ են։ Այն երկիրը, որը չունի համապատասխան կեցվածք, արժանապատիվ կեցվածք, նրա շահերի հաշվին են բոլորը փորձում իրենց խնդիրները լուծել։ Այս պարագայում հենց այդպիսի իրավիճակ է, ներկայ իշխանությունների իրենց իշխանությունը Սերժ Սարգսյանը պայելու համար 4 տարի հայտարարեց, որ ասոցիացման պայմանագիր է ստորագրելու, հետո մեկ հանդիպման ընթացքում Պուտինի մոտ ամբողջովին փոխել։ Մարդը կոմպլեմենտար քաղաքականություն է, դա կոմպլեմենտար քաղաքականություն չի, դա արդեն այլ քաղաքականություն է, եթե դու ինչպես ինքն էր ասում, հենց իր խոսքերն եմ ասում, մենք այնպիսի գործընկեր չենք, որ 3-4 տարի մեկի հետ խոսենք, հետո կասենք, չէ, ձեզ չենք ուզում, այսպիսի մարդիկ երկար կյանք չունեն քաղաքականության մեջ, իր խոսքերն են, բայց քանի որ քաղաքականության մեջ երկար կյանք չունենալով ինքը պետական շահերը ծառայացնում է անձնական երկարակեցության ապահովելուն, ուստի եւ Հայաստանը որպես սուբյեկտ արդեն իր արժեքը արժանապատվությունը կորցնելով մնացածը փորձում են Հայաստանի շահերի հաշվին իրենց խնդիրները ազգային շահերը առաջ տանել, ինչը մենք հիմա տեսնում ենք։ Ուստի եւ իշխանությունները անմիջական մեղավորություն ունեն։ Եթե մենք ունենայինք լեգիտիմ իշխանություն, եթե մենք ունենայինք ներպետական վստահություն, ներպետական հանդուրժողականություն, մենք այսօր այսպիսի վիճակում չենք լինի։ Ադրբեջանը մինչև մեկ կրակոց արձակելը մի քանի անգամ կմտածեր, մինչև այդ կրակոցը կարձակել։ Բայց այն հիմա ինչու կա, դա չեմ կարող չասել, որ Սերժ Սարգսյան իր մտահոգությունն է հայտնել Ռուսաստանի կողմից։ Նոր է իմացել, ես մի տարի հետ ենք ասում, կռվ ենք անում մի տարի, նոր հասավ թե, ուրեմն փաստորեն Բաղրամյանի պատերը շատ բարձր են, կամ էլ ապակիները իսկապես այնքան հաստեն, որ ձայները տեղ չի հասնում, մի տարի դրա մասին ենք խոսում, ասում ենք, չէ որ այդպիսի խնդիր կա, նոր տեղ հասավ, բայց հեռավոր Արգենտինայում ասել է, որ ինչ անի, Պուտինի հետ գրեթե 2-3 ամիսը մեկ գնում հանդիպում է, թող այդ ժամանակ ասի, ինչպես Նարազարբայևը հրապարակային ասես, նույն ձևով թենք հրապարակային ասի, դուք այստեղ ռազմաբազա ունեք, մինչև 49 թվականը մենք ախր պայմանագիր ենք ստորագրել, դուք պատկերացնու՞մ եք այսօր Միացյալ Նահանգները, ասենք զենք վաճառի Պաղեստինյան կողմին, Իսրայելը իր դաշնակիցն է, Միացյալ Նահանգները զենք վաճառի Պաղեստինյան կողմին։ Դա բացատրում է նրանով, որ դա բիզնես է, նորմալ է։ Դա բիզնես, ամերիկացիները բիզնես անել չեն իմանում, ռուսները նոր բիզնես անել իմացան։ Իմիջայլոց այսօր մտահոգություն է իբրև թե հայտնել, բայց ընդամենը մի քանի ամիս առաջ ինքն էր արդարացնում, ասում էր, դե բիզնես է, բիզնես են անում։ Դա բիզնեսի հետ բացարձակ կապ չունի, երբ որ անվտանգության խնդիր է, քո դաշնակցի անվտանգության խնդիրն է, այդտեղ բիզնես չկա։ Անրի Ռենոն, Ֆրանսիայի դեսպանը 3
չառաջորդը թե երեք շատ հրաշալի ուղարկի ձևակերպեց։ Ասաց, մենք Միսկի համանախագահ երկիր ենք, ինչպես մենք կարող ենք Ադրբեջանի զենք վաճառել։ Բարդ, եւ վերջին հարցը, ունենք այն, ինչ ունենք, ելքը որն է այս վիճակում։ Արմատական իշխանապողություն ուրիշ ջեր գոյություն չունի, որովհետեւ արժանապատիվ իշխանություն պետք է լինի, լիգիտիմ, որը չի մտածելու արտաքին որևէ գործընկերոջից լիգիտիմություն հայցել, որը կունենա արժանապատիվ կեցված, կունենա վստահություն, որտեւ կունենա իր մեջքի ետևում ժողովուրդ, քվե, եւ այդ պայմաններում ինքը նաեւ ներպետական վստահությունը բարձրացելով, մենք այստեղից ուղարկի արտագաղթը կկանգնեցնենք, որը անմիջականորեն Պարոն Մարտիրոսյան, պարզ է, բայց չեմ կարող նաեւ չասել, ժառանգություն կուսակցության հետևից կգնան այլևս ժողովուրդը մարդկանց ծիծեռնակաբերդի բարձունքից ամբողջ գործընթաց ավարտվեց նրանք կողմից։ Եթե քո հարցերի ամբողջ իմաստը դա էր, դու իսկսես կարող ասել, եթե արժը։ Ես պարզապես իշխանապողությունից խոսեցիք, չէի կարող չասել։ Ուրեմն, երբ որ ժողովուրդը իմ նման կգա ոստիկանական պատը կճեղքի, այդ ժամանակ իշխանապողություն կունենա։ Ես գնացել եմ, ժառանգությունը գնացել է, դուք պետք է գայք, մեր քաղաքացիները գայք, եւ այդ դեպքում։ Ես իմ գործն էի անում։ Ահա, բոլորը բոլորը իրենց գործն են անում, բայց ոչ ոք չի ուզում պայքարի։ Այ երբ որ բոլորս կպայքարեն, ոչ թե չակերտավոր մեր գործը կանենք, այդ ժամանակ այդ փոփոխությունը կլինի։ Շնորհակալություն պարոն Մարտիրոսյան մեր հարցերին պատասխանելու համար։ Մեր գործը անաչոր տեղեկատվություն տրամադրելն է, որն էլ եք։ Դուք նաեւ քաղաքացի եք։ Այո։